Սերժ Սարգսյանը Օնիկ Գասպարյանին և գեներալներին ստիպել է դուրս գալ ժողովրդի դեմ, Նիկոլ Փաշինյան. Ուզում եմ ասել առանց սեթևեթանքների, զինված ուժերի գլխավոր շտաբի հայտարարությունը 2008 թվականի իշխոր շրջանակների կողմից զինվորականների վրա ազդեցություն գործադրելու արդյունք է։ Այդ մասին Հանրապետության հրապարակում հրավիրված հանրահավաքի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սա ոչ թե կռահում է, այլ հիմնավորված հանգամանք, այդ թվում Սերժ Սարգսյանն է զինված ուժերի որոշ զինվորականների վրա իր ազդեցություն կատարել, փորձել նրանց դրդել ԵՆՆ ժողովրդի դեմ։ Ուզում եմ ասել, որ ԳՇ հայտարարությունն ապօրինի է, քանի որ ՀՀ սահմանադրությունն արձանագրում է, որ ԶՈՒ-ն քաղաքական հարցերում պահպանում է չեզոքություն, սակայն այսօր զինված ուժերը որդեգրել է ընդդիմադի դիրքորոշում և խախտել է բոլոր կանոնները, խախտել է ՀՀ սահմանադրությունը, նշեց Փաշինյանը։ Նա ընդգծեց, որ բանակը պետք է լինի ապաքաղաքական, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հայտարարել էր դեռ 2018 թվականի ապրիլի 23-ին, կոչանելով զինծառայողներին վերադառնալ զինծառայության։ Այսօր քաղաքական ուժերը դրդում են բանակին տանկերը հանել ժողովրդի դեմ, դա տեղի չի ունենա։ Բանակի հայտարարությունն ախուսափելի է դարձնում Օնիկ Գասպարյանի հերացումը ԳՇՊ-ի պաշտոնից։ Նման ԳՇՊ-ն, որն անում է քաղաքական հայտարարություն Սերժ Սարգսյանի և ՀՀԿ-ի դրդմամբ, որոնք ուզում են 2008 թվականի նման ժողովրդական կամքը խեղդել տանկերի թրթուրների տակ, ՀՀ-ն չի կարող ունենալ։ Մյուս կողմից այս հանգամանքը ամենևին զինված ուժերում վենդետաների հիմք չպետք է տա։ Այս պահի դրությամբ զինուժը և Օնիկ Գասպարյանը կարմիր գծեր չեն հատել և ուզում եմ համոզմունք հայտնել, որ չեն էլ հատի, բայց անխուսափելիորեն Օնիկ Գասպարյանը պետք է հեռանա ԳՇՊ-ի պաշտոնից։ Զինված ուժերում վենդետաներ չեն լինելու, անկախ նրանից ով է ստորագրել այդ փաստաթղթի տակ, այդ փաստաթուղթը սեղանի ստորագրելու է դրել և այն հրապարակել է Օնիկ Գասպարյանը Սերժ Սարգսյանի դրդմամբ։ Իմ կողմից նշանակված ԳՇՊ-ը կատարում է մերժվածի հրամանները։ Դա ամենամեծ դավաճանությունն է։ Օնիկ Գասպարյանը պետք է հեռանա, մյուսները վերադառնան իրենց ծառայության, նշեց վարչապետը։ 20 տարի նայեցինք այս երկուսի դեմքին, լսեցինք նրանց խոսքը, մի անկեղծ միտք չլսեցինք, մի անկեղծ ժպիտ ու սրտաբուխ ծիծաղ չտեսանք, Լևոն Դռնոյանի գրառումը։ Լևոն Դռնոյանը Facebook-յան իր էջում գրել է. Ղարաբաղյան կլան, այս լվացքն էլ պարզաջրեցինք։ Ղարաբաղյան կլանի 22 տարվա պատերազմը հայ ազգի հայկական պետականության դեմ շարունակվում է, նոր թափով հանգամանքներից օգտվելով։ Այստեղ մի տրաֆարետային միտք կհնչեցնեն. սեպ չխրել։ Միջդեռ սեպը, այն էլ ինչ սեպել խրել են Ղարաբաղյան կլանի երկու խանը, մաս-մասանելով մեր մարմինը և հոգին։ 20 տարի կառավարեցին այս երկու հոգին ոչ մի թուրք փաշա ու գայմագամ, ոչ էլ որևէ թագավորի տեղապահը, նման կերպ չեն ստորացրել հային։ Հենց սկզբից նրանք գինդրեցին ՀՀ հայը արժե 5-ից 10 հազար ընտրողը դրամով, կուսակցությունը դոլարով, չծախվող հայ չկա, սա է սրանց հավատամքը, և հաջողեցին, ամոթ մեզ։ 20 տարի նայեցինք այս երկուսի դեմքին, լսեցինք նրանց խոսքը, չլսեցինք մի անկեղծ միտք, չտեսանք մի անկեղծ ժպիտ ու սրտաբուխ ծիծաղ, լոկ չանածվելով դիվային կիսաժպիտը ու հիհի սատանայական կիսածիծաղը տեսանք։ Արցախյան կլանը ասպատակեց Հայաստանը, ովքեր են նրանք, ով ոչ, ոչ միայն այս երկուսը, այլ հարյուրավոր այլ ղարաբաղցիներ, որոնք մաշված բաճկոններով եկան ու մի քանի տարի անց պալատների տեր դարձան։ Մեր մի հայտնի արվեստագետ հյուրեր եկել Ղարաբաղյան կլանի շրջապատին, և դրանցից մեկը շքեղ սեղանի նստած ասել է. Էլ չենք ասում 50-50 փայ մտնենք, այլ ասում ենք, որ ամբողջ վաճառի և դոլարով տուր, դոլարով, և հրհրում է արվեստագետի դեմքին, առանց իսկ քաշվելու, ով ներս մտավ անունը Արկադի Վիտալի Իգոր, առաջինը պատմեց Դուբայում առած նոր տան մասին, առել հանձնել է ախրանային և հետ է եկել, ով կարի ձեռք բերածի պատմությունն էր պատմում, ցինիզմով, անպատկառորեն։ Ղարաբաղյան կլանը հիմա կենսունակ է, քան երբևէ, կորցրեցինք Արցախը, մեզ կպահենք Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանցի դրածոների միջոցով, որոնք քաղաքական դաշտ են անվանվում, կլանը ձգտում է լրիվ ետգրավել ՀՀ-ն։ Շարժի մեջ են դրված հսկայական ֆինանսական միջոցներ, կլանը հիանալի գիտի յուրաքանչյուրի գինը, Վազգեն Մանուկյանի կողմից մեկ արդար մարդիկ բարակապակցությունը դառը ժպիտ է ծնում, ինչ անել, յուրաքանչյուր հայ ինքն իր մեջ, իր գիտակցության մեջ պետք է քննի Արցախ եզրույթը և նրանցից պոկի հեռացնի Ղարաբաղյան կլան չարորակ ուռուցքը, ինչ կմնա տակը, յուրաքանչյուրը թող որոշի ինքը, չկա նման բան, ու կլանին երկրպագել և արդար օրինապաշտ հայ լինել, սա գլխավորը, և ապա
կան հսկայական քանակի իրավական նյութեր, որոնք ապացուցում են, որ Ղարաբաղյան կլանը խմբակային հանցագործություններ առած ավազակա խումբ է, ինչը կարող է ստանալ իրավական բնութագիր, որպես այդպիսին, դրան կհետևի յուրաքանչյուր ոք, ով ունի տեղեկատվական, կազմակերպական կամ ֆինանսական կապեր կլանի հետ։ Պետք է արդարադատությանը ապացուցի իր լոյալությունը գործող օրենքներին։ Առաջարկե ՀՀ ԱԺ-ն թող կազմակերպի լսումներ Ղարաբաղյան կլան չարորակ ուղուցք թեմայով։ Ղարաբաղյան կլանը հերացնել ՀՀ կյանքից։ Սա համաժողովրդական պահանջ է, որևիցե մեկնաբանություն սեպ խրելու թեմաներով կհամարվի կլանային բարբաջախ և կհեռացվի։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ շատ ուշադիր, շատ զգոն եւ առանց որևէ ագրեսիվության։ Լիքի ճարած, ժողովուրդ ջան։ Անկախ իրենց քաղաքական դիրքորոշումներից։